ամրի արևմուտքում հրդեհները ոչ թե մարում են, այլ ավելի ուշ գնանում։ Հրդեհները այստեղ փոխարինում են մեկը մյուսին։ 1970-ականների համեմատ մեծ հրդեհների թիվը հնգապատկվել է։ Այդ տարիների 20 հրդեհների դիմաց այսօր գրանցվում են նման 100 հրդեհ, ասում են մասնագետները։ Նրանց խոսքերով, կլիմայական փոփոխության պատճառով ավելի քիչ տեղ ունենում չորանում է բուսականությունը։ Բացի այդ, ավելի մեծաթիվ բնակավայրեր են կառուցվում չորային հատվածներում, ինչի արդյունքում ավելի մեծ է լինում այրվող տների թիվը։ Իսկ որքան մեծ է մարդկանց թիվը, այնքան մեծ է նրանց կողմից և նրանց պատճառով հրդեհ սկսվելու հավանականությունը։ Անտառները պատշաճ կերպով հսկելու հանգամանքը շատ կարևոր է հրդեհներից խուսափելու համար։ Այդ մասին է խոսել նաև նախագահ Թրամփը, որը քննադատել է նահանգի ղեկավարներին ոչ պատշաճ մակարդակի աշխատանքներ իրականացնելու համար։ Բայց որքան էլ քննադատենք տեղական իշխանություններին, պետք է ընդունել, ասում են փորձագետները, որ հիմնական մեղավորը կլիման է, երկրագնդի ջերմացումը։ Դրա արդյունքում է մի փոքր կրակը անգամ րոպեների ընթացքում վերաճում հրդեհի և արագ տարածվում քամու օգնությամբ, ինչը կանգնեցնել նույնիսկ մի քանի հազար հրշեջների չի հաջողվում։ Միացյալ Նահանգների արևմուտքում մոտ 2 միլիոն տուն այսօր գտնվում է հրդեհավտանգ հատվածներում։ Մարտահրավեր, ինչի դեմ ջուրը պայքարել միայնակ չի կարող։ Արամ Վանեցյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։